Նյութը հրապարակվում է ի հիշատակ գրող քրեական աշխարհի գիտակ Սերգեյ Գալոյանի, նրա տրակտատներ տղամարդկանց մասին գրքից։ Այն պատմում է բոլոր ժամանակների հայտնի մարդկանց մասին, որոնց շնորհիվ փոխվել է պատմության ընթացքը։ «Թույլերը հզորներին չեն ներում»՝ Սերգեյ Գալոյանի գրքից։ Ես շատ մարդկանց եմ հանդիպել, նրանց հետ զրույցի նստել։ Նրան ցանկացել են տեսնել Ստալինն ու Հիտլերը։ Ոմանք նրան հանճար էին համարում, մյուսները չէին ցանկանում ընդունել նրա գերբնական ունակությունները։ Բայց որ այս մարդը շատ հեռու էր սովորական մահկանացուների երամից, ոչ ոք ժխտել չի կարող։ Վոլֆ Մեսինգը ծնվել է 1899 թվականի սեպտեմբերի 10-ին Վարշավայից ոչ հեռու գտնվող Գորա Կալվարիա փոքրիկ բնակավայրում, առանձնապես մեծ հաջողությունների չհասած Այգեգործի ընտանիքում։ Փոքրիկ տղան ընտանիքի բոլոր անդամներից տարբերվում էր, նա լուսնոտ էր, և ծնողները ոչինչ չէին կարողանում անել նրա հիվանդությունը բուժելու համար։ Վոլֆն ամեն անգամ լուսնի պայծառ գիշերով արշավում էր տնով մեկ։ Հարևաններից մեկը խորուր տվեց ջրով լի մեծ աման դնել տղայի մահճակալի մոտ։ Եվ իսկապես ոտքը դնելով սառը ջրի մեջ, փոքրիկ Մեսինգն անմիջապես ուշքի էր գալիս և հանգիստ քնում ողջ գիշեր։ Իր առաջին հիպնոսը Վոլֆն իրականացրել է ամենավաղ հասակում։ Նա տատի հետ գնում էր գնացքով, և ահա վագոն է մտնում գնացքի ուղեկցորդը, մեծ պայուսակը ուսից կախ։ Ճանապարհ ընկնելուց առաջ հայրը տղային վախեցրել էր, ասելով, թե չարաճճի երեխաներին այդպիսի մեծ պայուսակների մեջ են դնում և տանում։ Փոքրիկ տղան տեսնելով պայուսակը սարսափահար եղավ և մտքում կրկնեց, որ համազգեստավոր այդ մարդը հենց հիմա դուրս պետք է գա գնացքից։ Վերջինս հենց այդպես էլ արեց, թեև գնացքը սլանում էր ամենամեծ արագությամբ։ Մի անգամ փողոցում Վոլֆն ուշագնաց եղավ, նրան տեսիլք հայտնվեց, ճերմակ շորեր հագած մի մարդ տղային կանչում էր իր մոտ։ Նա ուշքի եկավ իր սենյակում, երբ հարազատներն իր համար աղոթք էին շշնջում։ Վախեցած նա պատմեց իր տեսիլքի մասին և տեղի ռաբինը տղայի մեջ անսովոր մի շնոր տեսավ։ Ավելին, սինագոգի այս ծառայողը հայտարարեց, որ ժամանակի ընթացքում պատանի Վոլֆը կարող է զբաղեցնել իր պաշտոնը։ Դա մեծ պատիվ էր աղքատ ընտանիքի տղայի համար։ Սակայն Մեսինգն ի տարբերություն իր սքանչացած ծնողների իր ապագան այլ կերպ էր տեսնում և 11 տարեկանում առաջին պատահած գնացքով տնից փախավ։ Ինչպես պարզվեց, գնացքն ուղևորվում էր Բեռլին, նա կծկվել էր վագոնի նստարանի տակ, բնավ չմտածելով, որ իր նման անտոմս ուղևորին հենց առաջին կայարանում կիչեցնեն գնացքից։ Բայց երբ ահեղ ուղեկցորդը տոմս պահանջեց, վախեցած Վոլֆը նրան ցույց տվեց, հատակից վերցրած թերթի ճմրթված մի կտոր, ուղեկցորդը հանգիստ դակեց ճմրթված թերթի կտորը, որպես սովորական մի տոմս։ Ապագա մեծ գուշակողը հայտնվեց Բեռլինում։ Վոլֆը գերմաներենին վատ չէր տիրապետում, բայց Բեռլինում մշտական աշխատանք գտնելը հեշտ չէր։ Ճիշտ է, երբեմն նրան փոքրիկ հանձնարարություններ տալիս էին։ Քաղաքի փողոցներում իր անվերջ վազքի ժամանակ նա զարմացնում էր անցորդներին, հենց ոտքի վրա կարդալով նրանց մտքերը։ Մի անգամ տղան կանգնեց անչափ մտահոգ մի մարդու մոտ և ասաց. «Նա կվերադարձնի ձեր փողերը»։ «Ես ճիշտ եմ ասում, մի հուզվեք»։ Մտահոգ մարդը ավտոմատ կերպով ասաց. «Կուզենայի, որ դու իրավացի լինեիր»։ Բայց անմիջապես ուշքի եկավ և զարմացած հարցրեց. «Իսկ դու ինչպես իմացար, թե ես ինչ եմ մտածում»։ Հանձնակատարին տրվող գումարն այնքան քիչ էր, որ Վոլֆը տարապում էր սովից։ Մի անգամ նա նույնիսկ ուշագնաց եղավ հյուծվածության պատճառով։ Վրա հասած ոստիկանը մտածեց, որ տղան մահացած է և Վոլֆին տարան քաղաքային դիարան, ուր նա շատ երկար ժամանակ անտեր թողնվեց դիակների մեջ։ Ուսանող դիահերձողը, որը պատրաստվում էր հերձում կատարել, ապշեց, պարզելով, որ տղան շնչում է։ Դիարանից տղային տեղափոխեցին հիվանդանոց, ուր նրանով զբաղվեց այդ ժամանակների հայտնի բժիշկ Աբելը։ Վերջինս ուշադիր նայելով փոքրիկ հյուծված տղային մտածում էր, որ ճիշտ կլինի, եթե փոքրիկին ուղարկեն մանկական ապաստարան, բայց նախ և առաջ պետք է տեղեկացնել ոստիկանությանը։ Վոլֆը բացեց աչքերը և ասաց. «Միայն թե ինձ մի ուղարկեք ապաստարան, խնդրում եմ, և ոստիկանություն էլ մի կանչեք»։ Աբելը, որը շատ փորձառու և հմուտ բժիշկ էր, այսպիսի բան չէր տեսել և բնականաբար անչափ հետաքրքրվեց մտքերը հստակ կարդացող տղայով։
Մեսինգին մանկական ապաստարան չուղարկեցին։ Բժիշկներն օգնեցին, որ նա աշխատանքի տեղավորվի Բեռլինի Մոմե տիկնիկների թանգարանում, ուր Վոլֆը զվարճացնում էր հասարակությանը, ելույթ ունենալով մորուքավոր կնոջ և Սիամի երկվորյակների հետ։ Պարկելով հաղճապակե դագաղի մեջ, նա պատկերում էր մահացած մարդու, որը երբեմն վերակենդանանում էր։ Պետք է ասել, որ այդ դերը նա հոյակապ էր խաղում։ Մեսինգի մասին սկսեցին խոսել քաղաքում։ Նրանով հետաքրքրվեցին խոշոր շոուների կազմակերպիչները և արդեն 12 տարեկանում նա հրավիրվեց վարիետե, հիպնոսի սեանսներ ցուցադրելու և մտքեր կարդալու։ Իսկ 15 տարեկանում պատանին հյուրախաղերի մեկնեց Ճապոնիա, Արգենտինա և Բրազիլիա։ 18 տարեկանում Վոլֆ Մեսինգի անունը արդեն թնդում էր ողջ աշխարում։ Այդ ժամանակ էլ Վոլֆը ծանոթանում է Ալբերտ Էյնշտեյնի հետ, ով իմանալով պատանու անսովոր ունակությունների մասին նրան իր տուն է հրավիրում։ Այնտեղ Վոլֆին ներկայացնում են Զիգմունդ Ֆրեյդին և Էյնշտեյնը, և Ֆրեյդը անսովոր հյուրին մտքերը կարդալու ամենազանազան խնդիրներ են առաջադրում։ Եվ ստանալով պատասխանները, պարզապես ապշել էին այս երիտասարդ մարդու վարքից։ Նրանք ոչ մի կերպ չէին կարողանում բացատրել այս ֆենոմենը։ Իդեպ սովորական մարդիկ, հարևաններ և ծանոթներ երբեմն դիմում էին Մեսինգին այս կամ այն կորած իրը գտնելու, գողին հայտնաբերելու կամ որևէ գործ սկսելու նպատակահարմարությունը հուշելու համար։ Որևէ դեպք չի եղել, որ Վոլֆը մերժեր իրենց դիմած մարդկանց։ 30-ական թվականների կեսերին բազմամարդ համերգներից մեկի ժամանակ Մեսինգը կանխագուշակեց, որ ֆաշիզմը երկար գոյություն ունենալ չի կարող և հավանաբար կջախջախվի, եթե Գերմանիան պատերազմի մեջ մտնի խորհրդային միության հետ։ Հիտլերն իմանալով պայծառատեսի այս հայտարարության մասին բացահայտ դժգոհություն հայտնեց։ Ավելին, ֆյուրերը մեծ գումար խոստացավ նրան իշխանություններին հանձնելու համար։ Գումարն այնքան մեծ էր, որ բազմաթիվ հետախույզներ հայտնվեցին։ Ուր ասես, որ Թաքստոս չի փնտրել արտիստն այդ ժամանակ, և ձեղնահարկերում, և նկուղներում, և անտառում, բայց այնուամենայնիվ քնած ժամանակ նրան հայտնաբերում են։ Վոլֆը չկարողացավ կենտրոնանալ և զինվորին ստիպել իրեն ազատ արձակել։ Վերջինս հզոր հարվածով Վոլֆին նոկաուտի մեջ գցեց, ջարդելով ատամներից մի քանիսը։ Բանտախցում մի փոքր ուշքի գալով Վոլֆն այնուամենայնիվ կարողացավ իրեն տիրապետել, կանչեց բանտապահներին, նրանց ներշնչեց դուռը բացել, դուրս եկավ, իսկ պահապաններին փակեց խցում։ Այժմ պետք էր շատ արագ փրկել կյանքը, քանի դեռ հսկիչներն ուշքի չէին եկել։ Երիտասարդը ստիպված էր թռչել պատուհանից, շտապելով Մեսինգը ճշգրիտ չհաշվարկեց բարձրությունը և վայրեջ կատարելու պահին ջարդեց երկու ոտքն էլ։ Ինքն իրեն ստիպելով շարժվել, նա հասավ համեմատաբար անվտանգ մի տեղ, ուր և սկսեց ինքն իրեն բուժել։ Որոշ ժամանակ անց հիպնոսը փորձեց անցնել ԽՍՀՄ տարածք։ Որպես փաստաթուղթ, նա իր մոտ ուներ իր որոնման հայտարարությունը լուսանկարով, ուրիշ ոչինչ։ Վոլֆն անցավ սահմանը և անմիջապես ձերբակալվեց։ Ձեռնաշղթաներով նրան հասցրին Մոսկվա։ Ասում են, որ Ստալինը շատ էր լսել այս գուշակի մասին և շատ էր ուզում նրան հանդիպել։ Այդպես էլ եղավ։ Զրույցի ժամանակ Մեսինգը հայտարարեց, որ անարգել կարող է հեռանալ Կրեմլի տարածքից, պահապաններին որևէ փաստաթուղթ չներկայացնելով, ու նորից կարող է մտնել Կրեմլ, իհարկե առանց որևէ փաստաթղթի։ Այդպես էլ եղավ։ Պատմում են, իբր խնայ դրամարկղում Մեսինգը ցույց է տվել բացարձակ մաքուր թղթի մի կտոր և հիպնոսացված գանձապահից ստացել է 10,000 ռուբլի փող։ Երբ այս աշխատակցից հանվեց հիպնոսը, դժբախտ ծառայողն իմանալով կատարվածի մասին սրտի ուժեղ կաթված ստացավ։ Ստալինը Մեսինգին համարում էր իր անձնական գուշակը, բայց որևէ վկայություն չի պահպանվել այն մասին, որ ժողովուրդների հայրը օգտվի Մեսինգի ծառայությունից։ Հավանաբար օգտվել է, բայց ինքը Ստալինը շատ էր վախենում ապագայի մասին գուշակություններից։ Ժամանակակիցներն ամենատարբեր մեկնաբանություններն են արել Մեսինգի հետ Ստալինի հարաբերությունների մասին, բայց ինչպես շատ բան Ստալինի կյանքում, այստեղ էլ ոչինչ վերջնականապես պարզ չէ։ Մինչև իր կյանքի վերջը Գերմանիայից ժամանած գուշակն ապրեց խորհրդային միությունում, որովհետև ամեն անգամ նա խորհրդային իշխանություններից մերժում էր ստանում արտասահման մեկնելու ցանկություն հայտնելիս։
Հասկանալի է, որ մերժումը փաստարկված էր լինում, համոզիչ, իհարկե գուշակի համար ամեն ինչ պարզ էր, նրան անշուշտ կհաջողվեր ամեն մի արգելք հաղթահարել, այնուամենայնիվ նա 3 փորձ արեց դուրս գալ իր համար պատրաստված ոսկե վանդակից. Մեսինգը հաճախակի էր ելույթներ ունենում ԽՍՀՄ-ի տարբեր քաղաքներում. Ինչ էին իրենցից ներկայացնում այդ սեանսները? Ոչ բարձրահասակ, փխրուն այս տղամարդը նկատելի ճիքով տեղաշարժվում էր բեմի վրա և գրեթե անհավատալի բաներ էր անում։ Մի անգամ, օրինակ, նա հիպնոսացրեց մի ողջ դահլիճ, ուր միայն պրոֆեսիոնալ հիպնոսողներ էին նստած։ Իսկ նրանք միայն մի նպատակով էին եկել սեանսին, ապացուցել, որ Մեսինգն իրենց ոչինչ անել չի կարող։ Իրենք պարզապես չեն ենթարկվի նրա հրահանգներին, սակայն սխալվեցին։ Մի ուրիշ անգամ այս հրաշագործը Ռիգայում նստեց ավտոմեքենայի ղեկի մոտ։ Նրա աչքերը կապեցին։ Նա միայն որսալով պրոֆեսիոնալ վարորդի մտովի հուշումները, անցավ բավականին արգելքներով, խաչմերուկներով և լուսացույցերով ճանապարհը, հասավ վերջնակետին առանց որևէ փոքրիկ իսկ վթարի կամ խախտման։ Ի դեպ, Վոլֆն առաջին անգամ էր նստում մեքենայի ղեկին։ Նա ոչ մի անգամ մեքենա չէր վարել, այդպես էլ մինչև կյանքի վերջը մեքենա վարել չսովորեց։ Իր սեանսների ժամանակ Վոլֆ Մեսինգը բուժում էր հիվանդ մարդկանց, նրանց ազատելով շատ ու շատ ցավերից, բայց այդ անելով վնասում էր իր առողջությունը։ Այդ սեանսների ժամանակ նա հսկայական էներգիա էր ծախսում, ինքը սակայն երբեք չդիմեց բժիշկների օգնությանը։ Մեսինգի սեանսները ժամանակի ընթացքում ավելի ու ավելի սակավ դարձան, որովհետև ոտքերի ցավն իրեն զգացնել էր տալիս։ Բժիշկները վիրահատություն էին առաջարկում, բայց պայծառատեսը բացարձակապես համոզված էր, որ վիրահատման սեղանից նա այլևս վեր չի կենա։ Ու որքան հնարավոր է, հետաձգում էր հիվանդանոց գնալը։ Ամեն ինչից առաջ Վոլֆ Մեսինգը սարսափում էր ամպրոպից, որի ժամանակ նա ասես նախամարդկային սարսափի մեջ էր ընկնում։ Ամպրոպի ժամանակ նրա անսովոր, անօրինակ ունակությունների ուժը ավելի էր սրվում, վախեցնելով հենց իրեն, Վոլֆին։ Տարերքի ժամանակ գուշակն իրեն ջարդված էր զգում։ Բայց այնուամենայնիվ նրան տարան հիվանդանոց, որակյալ և բարձր վարկ ունեցող վիրաբույժները վիրահատեցին նրան։ Ամեն ինչ կարծես բարեհաջող ավարտվեց, սակայն հրաշագործը իսկապես տուն չվերադարձավ։ Չգիտես ինչու դավաճանեցին միանգամայն առողջ թոքերն ու երիկամը, որոնք մինչև այդ երբեք չէին անհանգստացրել Մեսինգին։ Նա հույս ուներ, որ իր ադամանդները կփրկեն իրեն։ Փողկապին ամրացված քորոցի ծայրին փոքրիկ, բայց թանկարժեք ադամանդ էր ագուցված, և մատանու վրա նույնպես այդպիսի մի քար կար։ Հրաշագործը մատանին իր երջանկության թալիսմանն էր համարում և հավատում էր, որ իր կյանքն ամբողջովին կախված էր այդ ակնի ներկայությունից։ Մի անգամ նրա թալիսմանը գողացան, գողերը մտել էին նրա մոսկովյան բնակարանը, դրանից հետո իր բարեկամներից մեկին Վոլֆն ասաց. «Սա ազդանշան է, ես այլևս մահվան իշխանության տակ եմ, քիչ է մնացել», այդպես էլ եղավ։ Մի քանի շաբաթ անց, 1974 թվականի նոյեմբերի 8-ին, Մեսինգը վախճանվեց։ Ճակատագիրը Վոլֆ Մեսինգին պարգևել էր գերբնական ունակություններ, որոնք նա կարող էր օգտագործել ինչպես մարդու օգտին, այնպես էլ նրան վնասելու համար։ Նա ընտրեց առաջինը. «Եթե նրա կանխագուշակություններին ավելի լուրջ վերաբերվեին, ապա շատ սխալներից ու վաղաժամ մահերից հնարավոր կլիներ խուսափել», բայց մարդիկ չեն ընդունում հզորների գոյությունը։